Բարև ձեզ, այսօր ես կխոսամ մի հետաքրքիր գրողի մասին, որը հենց վերջերս մահացավ հուլիսի 11-ին, խոսքը Միլան Կունդերայի մասին է, ով ծագումով չեխ, բայց նաև ֆրանսիացի գրող է, և ես կուզենամ կիսվեմ ու խոսամ այն տպավորությունների մասին, թե իր ստեղծագործությունները ընթերցելուց ես ինչ նաև գեղարվեստական հաճույք, ինչ որտեղ նաև ճանաչողական բացահայտումներ եմ իմ համար պարզել, կոնկրետ ինչով է Կունդերան ինձ հետաքրքիր, նախ թե ինչ ռակուրսից է ինքը նայում չեխական գարունը, չեխական գարունը դա 20-րդ դարի երևի կենտրոնական Եվրոպայի անկյունաքարային քաղաքական երևույթներից մեկն էր, սկսեմ նրանից, որ Կունդերան որպես այդպիսին սկզբից մարքսիստ էր, կարելի ասել նաև սենց կոմունիստ էր, և ինքը մասնակցում էր և անդամ էր նաև կոմունիստական պարտիային Չեխիայում, բայց չեխական գարունից հետո 60 թվականին, երբ որ Չեխոսլովակիա մտան ռուսական զորքերը, ամեն ինչ արդեն փոխվեց, և որպես մտավորական, որպես գրող իր քաղաքական դիրքորոշումը ձևափոխվեց, և ինքը հայաց կուղեց դեպի արևմտաեվրոպական իրականություն, հայտնի է հայ ընթերցողներին հիմնականում կեցության անտանելի թեթևությունը գործով, որը իր ամենահայտնի գործն է, բայց նաև ես կուզենայի անդրադառնալ մի գործի, որը այսպես է կոչվում ծիծաղի և մոռացության գիրքը, դա կարծում եմ Կունդերայի լավագույն գործերից մեկն է, ընդհանուր իր թեմայի շրջանակներում իր դիսիդենտ, այսինքն այլախոհ լինելն է, այնուհետև չեխ մտավորականի կեցվածքը, չեխական իրականությունը 20-րդ դարի կեսերին, տոտալիտար ռեժիմի դեմ պայքարը, ինչպես նաև Կունդերան անդրադառնում է միջանձնային հարաբերություններին շատ վարպետորեն, և մենք դա տեսնում ենք կեցության անտանելի թեթևություն գործի մեջ, որտեղ Տոմաշի և Թերեզայի հարաբերությունները շատ դիպուկ կերպով ներկայացնելով նա նաև մեզ հնարավորություն է տալիս ճանաչել ինքներս մեզ, մեր միջանձնային հարաբերությունները, ես կփորձեմ մի երկու բառով ներկայացնեմ, թե կեցության անտանելի թեթևությունը ինչքան մեծ գրական մշակութային արժեք հայրանիս ներկայացնում, նախ սկսենք նրանից, որ կեցության անտանելի թեթևությունը դա մի վեպ է, կարելի է նաև ասեմ մետավեպ, որտեղ նաև ակնարկներ կան դեպի հին հունական գրականությունը, մասնավորապես Էդիպի կերպարը և Էդիպի բովանդակությունը, Էդիպուս արքայի, որի մասին գրել է մեծ ողբերգարք Սոֆոկլեսը, և Միլան Կունդերան վերցնում է երկու դիտանկյունից, մեկը միջանձնային սիրային հարաբերություններում, մյուսը քաղաքական կոնտեքստում, և Ալեքսանդր Դուբչեկի կերպարը շատ հետաքրքիր կերպով է բացահայտում տվյալ վեպում, ես կփորձեմ հիմա մի քիչ ավելի շատ սենց բացեմ կոնկրետ տվյալ գեղարվեստական երկի բովանդակությունը, Տոմաշը մի ինտելեկտուալ կերպարա մասնագիտության բժիշկ, որ ամեն օր ու ընդհանրապես իր կյանքում բազմաթիվ միջանձնային հարաբերությունների մեջ է գտնվում տարբեր կանանց հետ, բայց օրերից մի օր նա հանդիպում է Թերեզային, և ինչն է հետաքրքիր, որ Միլան Կունդերան ստեղ պատահականությունների թեման է արծարծում, շատ հետաքրքիր, որ այդ պատահականությունները իրական այդքան է պատահականություններ չեն, ինչպես նաև հավերժական վերադարձի թեման, որը հղումա դեպի Ֆրիդրիխ Նիցշեի փիլիսոփայությունը, և տեսնում ենք սյուժեի ընթացքում, որ կոնկրետ Տոմաշը ընտրության առաջ է կանգնում, և իհարկե ինքը ընտրում է Թերեզային, միաժամանակ հասկանալով, որ այն կյանքը, որ ժամանակին ինքը վարում էր, արդեն այլևս չի կարող վարել, և Թերեզան, որը իր մոր կողմից շատ արժեզրկված կերպար էր, մայրը անընդհատ իրեն քննա դատում էր, դատապարտում էր, Թերեզան նույնպես բացվելու խնդիր ուներ, ու շատ դժվար էր հարաբերությունների մեջ կարողանում իր անհատականությունը ցույց տալ,
Երազների միջոցով նա ամեն կերպ փորձում էր ինչ-որտեղ կարելի ասել մանիպուլացնել Տոմաշին կամ Թոմասին, սենց ասած, կամ Թոմային, թարգմանությունները տարբեր են, ֆրանսերենից դա նշանակում է Թոմա, իսկ չեխերեն Տոմաշ, Շուշանիկ Թամրազյանը հայերեն թարգմանչուհին տվյալ երկրի գերադասեց Թոման անունը, ու Տոմաշը սենց ասած ինքը ի վերջո վերջ դրեց իր ընկյանքին, որ ինքը վարում էր։ Բացի դրանից ես կուզենայի նշել իր քաղաքական հոդվածը, որ կոնկրետ Էդիպ արքայինն էլի հղում այդ կորության թեման, որ կոմունիստները, սենց ասած չեխ կոմունիստները չտեսան, թե ինչ ողբերգական կարող է լինել իրենց ազգային ինքնության համար տվյալ գաղափար է ընդունելը, և Տոմաշը դատապարտում է իրենց, Տոմաշը նաև ընտրության առաջ է կանգնում, և 3 անգամ ինքը փորձում է, ընտրում է իրեն, ինչու եմ ասում իրեն, որովհետև նախ առաջինը իրեն փորձում է ստիպել, որ ինքը հրաժարվի իր հոդվածից, այնուհետև 2-րդ անգամ իրեն ասում են, որ հոդվածը կրճատել են, և ինքը պետք է որոշակի գործողություններ անի, և 3-րդը, երբ որ արդեն հանդիպում է իր որդուն, որդին գալիս է և ասում է, որ ինքը պետք է ստորագրի, որպեսզի չեխ բանտարկյալ ինտելեկտուալներին ազատագրեն, ինքը ընտրության առաջ էր, կամ պետք է Թերեզային ընտրել, կամ դա ճիշտ ասած ստորագրե, և ինքը ընտրում է Թերեզային։ Կուզենամ նաև խոսալ Թերեզայի կերպարի մասին, ով նույնպես սիրում էր կարդալ ու ընդհանուր ինքը փորձում էր գտնել իր կյանքի կեսին, այսպես ասած, և գտնում է, բայց ի վերջո հարաբերությունները բավականին ծանր, դրամատիկ ընթացք են ստանում, դրանում մենք տեսնում ենք նաև այլ զուգահեռ Ֆրանսի և Սաբինայի միջանձնային հարաբերությունները, և տեսնում ենք որոշակի զուգահեռներ Տոմաշ և Սաբինայի միջև, եթե Տոմաշը ընտրում է ծանրությունը, ապա Սաբինան ընտրում է թեթևությունը, և վեպի ընթացքում մենք երկու հերոսներին դիտարկելիս հասկանում ենք, որ շատ անգամ են ծանրությունը, որ մենք ենք ընտրում, իրականում ինչ-որտեղ ավելի շատ թեթևություն է բերում, և այն թեթևությունը, որ մենք ընտրում ենք, կարող է ծանրություն դառնալ։ Եվ Միլան Կունդերայի երկերում ու մասնավորապես կոնկրետ տվյալ երկում դավաճանության թեման, ինքն իրեն դավաճանելու թեման էլի շատ ուժեղ կերպով արտացոլված է, հենց Սաբինայի կերպարը դրա մասին է խոսում։ Ինչու եմ ես նաև այս վեպով այսքան տարված խոսում, որովհետև բովանդակային առումով և ոճային առումով ինքը բավականին ստացված տեքստ է, և ես կարծում եմ, դուք կարդալուց միայն կստանաք այն ամենը, ինչը որ անհրաժեշտ է տվյալ վեպից քաղելիս։ Դուք կընտրեք, չգիտեմ, ձեր թեման տվյալ վեպում, ամեն մեկը ինչ-որ մի բան կգտնի, և դրանով հենց Միլան Կունդերան յուրահատուկ է։ 2-րդ գործը, որ ես կարդացել եմ ու խոսքը վերաբերում է գեղարվեստական երկերին, որովհետև Կունդերան նաև գրականագետ է ու շատ լավ գրականագետ, խոսքը վերաբերում է մոռացության և ծիծաղի գրքին, որտեղ շատ հետաքրքիր կերպով վերլուծում է, այսպես ասած, ծիծաղի դրսևորումները, և ծիծաղը տարբեր կոնտեքստներում ինքը ինչքան կարող է լինել ինչ-որտեղ հրեշավոր և ինչ-որտեղ նաև բավականին դրական կոնոտացիայով, ինչ վերաբերվում է նրան, թե իրանից ինչ է ենթադրում հիշողությունը տվյալ վեպում, ապա շատ հետաքրքիր է իր և հոր դիալոգները, հայրը արդեն մահվան մահճին էր, այսպես ասած, և այն հիշողության պատառիկները, դետալները, որ փորձում է դրանով վերականգնել այն իրականությունը, որ ժամանակին ապրում էր Կունդերան հոր հետ, բավականին հետաքրքիր է, մոռացության ու հիշողության թեման շատ հետաքրքիր կերպով մենք նաև տեսնում ենք մի գլխում, որտեղ Կունդերան շատ
հետաքրքիր կերպով հավաքում է տարբեր գրողների, հիմնականում Լերմոնտով, դեռ Վոլտեր, Գյոթե, Եսենին, հերոսը մտնում է մի, ասենց այսպես ասած, բար, կաբարե, եւ այնտեղ տեսնում է տվյալ կերպարներին ու իրենց դիալոգները 20-րդ դարում պոստմոդեռնիստական գրականության մեջ այդպիսի հետաքրքիր ստեղծագործություն ունենալը, կարծում եմ, դա հենց գրականության նվաճումներից մեկն է, եւ երկխոսության ընթացքում հասկանում ենք, որ Կունդերան շատ լավ տիրապետում է եւ ռուս գրականությանը, ինչի եմ ես այսպես առանձնահատուկ կերպով շեշտում, որովհետեւ Կունդերային նաեւ ինչ որտեղ մեղադրում են ռուսատիացության կամ ռուսաֆոբիայի մեջ, բայց Կունդերան ավելի շատ դատապարտում էր ուղղակի ստալինիզմը։ Կունդերան շատ լավ տիրապետում է ռուս գրականության և մշակույթին, եթե այդպես չլիներ, ես չեմ կարծում, որ իր ստեղծագործություններում հենց նույն կեցության մեջ, եթե մի հատ վերադառնանք, այնտեղ Շան անունը Կարենին է, եւ ինքը շատ-շատ էր սիրում Տոլստոյին, եւ Աննա Կարենինայի հետ տվյալ ակնարկը, տվյալ ստեղծագործության հստակ կերպով երևում է։ Իսկ Ծիծաղի եւ Մոռացության գրքում նույնպես եւս մեկ անգամ վերահաստատում է, որ ինքը շատ լավ գիտի նաեւ ռուս գրականությունը, ուղղակի այնինչ որ ինքը դատապարտում է, դա վերաբերվում է խորհրդային միության ռուսների քաղաքականությանը։ Եվ մեկ այլ հայտնի գրող, բանաստեղծ Իոսիֆ Բրոցկին, ինչ որտեղ մեղադրական նաև ակնարկ է անում և հոդված է գրում Միլան Կունդերայի ելույթի և հոդվածի վերաբերյալ, բայց Կունդերան շատ հետաքրքիր կերպով պատասխանում է, որ ես ոչ թե դեմ եմ կոնկրետ ռուս գրականությանը, այլ ես դեմ եմ Դոստոևսկու զգացական, զգայական սենտիմենտալիզմին, դրա տեղը ես նախընտրում եմ Դենի Դիդրոյին, ֆրանսիացի մեծ փիլիսոփա, և ինքը գրում է սցենար, Ժակ, ասենց ասած, ֆատալիստը, և դրանով ինքը ցույց է տալիս իր կողմնորոշումը դեպի արևմտաեվրոպական գրականություն։ Երկու, եթե ամփոփեմ երկու տվյալ երկերը, հիմնականում Կունդերան ընտրում է այն առանցքային թեմաները, ինչպիսին են սերը, ինչ որտեղ դավաճանությունը, քաղաքական խարդավանքները, ինչպես նաև ծիծաղի և մոռացության թեման, մարդկային այն գլխավոր թեմաները, որոնք մարդ առնչվում է իր կյանքի, գրեթե ամբողջ կյանքի ընթացքում։ Իսկ եթե հիմա անդրադառնամ Միլան Կունդերային որպես գրականագետ, ապա կնշեմ, որ նա շատ լավ տիրապետում է եվրոպական գրականությանը, և քաղաքակրթության նվաճումներից մեկը ինքը համարում է հենց վեպի ստեղծումը, Միգել Սերվանտեսի և Ֆրանսուա Ռաբլեի կողմից բացահայտված, և բերում է այդ ժամանակաշրջանից մինչև 21-րդ ու 20-րդ դարի վերջ, հիմնականում վերլուծելով Ֆրանց Կաֆկայի, Լուի Ֆերդինանդ Սելինի, Ռոբերտ Մուզիլի, իհարկե նաև Սերվանտեսի, Ռաբլեի ստեղծագործությունները։ Կյանքում ինքը շատ սենց փակ մարդ էր, հիմնականում իր ինտերյուների մեծ մասը տվել է մինչև 80-ականները, և բավականին նրբանկատ էր իր երկերի թարգմանություններին, որովհետև նախ ինքը գրում էր և չեխերեն, և ֆրանսերեն, 90-ականներից արդեն սկսեց գրել ֆրանսերեն, և երկու լեզվի իմացությունը իրեն հնարավորություններ տալիս նոր լեզվային խաղեր մտածել տեքստի մեջ, և ամեն անգամ իր երկերը թարգմանելուց նա ուշադիր կերպով հետևում էր, որպեսզի իր ստեղծագործությունները թարգմանվեն հավուր պատշաճի։ Կունդերա գրողի մասին խոսացինք, բայց Կունդերա գրականագետի մասին հիմնականում չի խոսվում, խոսվում է շատ քիչ հայ իրականության մեջ, բայց ինքը ունի մի հետաքրքիր գործ, որը կոչվում է Վեպի արվեստը, և այնտեղ բավականին հետաքրքիր կերպով վերլուծում է մի շարք գրողների գրական ժառանգությունը, որոնք անդրադառնում են հենց արևմտաեվրոպական Վեպին առաջին հերթին։
Նու նշեցինք արդեն Ռոբերտ Մուզելին, Սելինին, նշեցինք նաև Կաֆկային, ունի մի հետաքրքիր գործ, որը կոչվում է Հանդիպում, դա էսեների շարք է, որտեղ ինքը իր մտորումներն է արտահայտում երաժշտության և գրականության վերաբերյալ։ Ի դեպ, Կունդերայի հայրը երաժշտագետ էր և համարվում էր չեխ մեծ կոմպոզիտոր Լեոշ Յանաչեկի աշակերտը, և Յանաչեկի մասին բավականին հետաքրքիր էսսեներ ունի Կունդերան։ Նաև ակնարկը մեքսիկացի մեծ գրող Կարլոս Ֆուենտեսի մասին, դա ևս հետաքրքիր դիտարկում է, և հանդիպումներ գրքի կամ հանդիպում գրքի հիմնական բովանդակությունը, դա հենց այն գրողների և վեպին երաժշտությանը վերաբերվող այն թեմաների շուրջ է ծավալվում, որտեղ Կունդերա գրականագետը ցույց է տալիս նախ իր իմացությունը արմատաեվրոպական մշակույթի, ընդհանրապես եվրոպական մշակույթի, ու թե ինչ տեսանկյունից է նայում ինքը հենց վեպի զարգացումը։ Ինձ շատ հետաքրեց, երբ որ ինքը խոսում էր Լուի Ֆերդինանդ Սելինի մասին, որովհետև շատ հետաքրքիր ռակուրսով է բացատրում կորուսյալ սերնդի ներկայացուցիչներին։ Նա դիտարկում է և Ռեմարկին այնտեղ, և Ֆրանսիսկոս Ֆիցջերալդին, բայց Սելինին մի այլ տեսանկյունից է նայում և ասում է, որ Սելինը մեծ հաշվով զգաց մարդկային սարսափն ու վախը, որովհետև համաշխարհային առաջին պատերազմը, որը իր իսկ էությամբ փորձում է ժխտել մարդու արժեքը որպես գերագույն արժեք, Սելինը դա զգաց, և Կունդերան իր տվյալ էսեմ, որը կոչվում է «Մահը և մարդկային տրալալյա», այդպես է կոչվում, շատ հետաքրքիր անվանում է, այդտեղ բացահայտում է շերտավոր կերպով բոլոր գրողներին, և Սելինին առանձնահատուկ տեղ է տալիս։ Կարելի է նաև նշել, թե ինչ վերաբերմունք ուներ ինքը հենց արևելաեվրոպական գրողների վերաբերյալ, մասնավորապես Վիտոլդ Գամբրովիչի, նույն Չեսլև Միլոշի և այն մտավորականներին, ովքեր մաստ են կազմում կենտրոնական արևելաեվրոպական մշակույթի այն իրականության, որ կիսում էր Կունդերան։ Ինչու կարդալ Միլան Կունդերա? Նախ, ես կարծում եմ հենց իր գեղարվեստական լեզվի համար, երկրորդը բովանդակային առումով բավականին հետաքրքիր, կարողում են կառուցել սյուժե, ու իմ համար շատ կարևոր է դետալներ։ Ընդհանրապես, որպես ընթերցող, ես կարևորում եմ, որ հենց տեքստի մեջ հեղինակը շատ նրբանկատ է դետալների հանդեպ, իսկ ինչ խոսք Միլան Կունդերան բավականին հետաքրքիր լուծումներ ապնտրում և ներկայացնում ընթերցողին այդ առումով, և կխոսամ, կկիսվեմ նաև այն տպավորությունները, ես որ ստացել եմ իրեն կարդալուց, նախ շատ զգայուն կերպով ներկայացնում է մարդու մարմնականությունը, մարմնի հանդեպ վերաբերմունքը, երկրորդը հոգեբանական գործոնը, շերտը, կնոջ և տղամարդու հարաբերությունները, ու ոչ միայն, ինչպես նաև նա կարողացավ գեղարվեստականացնել քաղաքական այն կենսագրությունը, որ ինքը իր մեջ էր կրում, և իհարկե քաղաքական իրականությունը, չեխական իրականությունը, որ կիսում էին չեխերը հենց խորհրդային միության ժամանակ, և ներկայացնել, թե ընդհանրապես այն ժամանակ այլախոհը ինչ դեր էր կատարում չեխական իրականության մեջ, որի հենց գլխավոր ներկայացուցիչը Միլան Կունդերան է, 70-ականներից ինքը տեղափոխվելով Ֆրանսիա, իր հիմնական խոսքը փոխանցում է հենց գեղարվեստական երկերով, և մենք իմանում ենք հենց Միլան Կունդերայից, թե կենտրոնական Եվրոպայում, կոնկրետ այդ ժամանակաշրջանում ինչ իրադարձություններ են կատարվում մշակութային, քաղաքական և սոցիալական կոնտեքստներում։ Կարդացեք կեցության անտանելի թեթևությունը, կարդացեք ծիծաղի և մոռացության գիրքը, ինչպես նաև
կատակը, դա առաջին ստեղծագործությունն է, որ Չեխիայում, Չեխոսլովակիայում տպագրվել 1960 թվականին, եւ այնտեղ քաղաքական անցուդարձը բավականին հետաքրքիր կերպով է ներկայացնում, եւ հայ իրականությունում նա արդեն հայտնի է թարգմանված իր ամենա նո գրականադատների կողմից ընդունված ամենա ֆունդամենտալ իր վեպով, դա անմահությունն է։ Կարդացեք Կունդերան եւ դուք կբացահայտեք նոր աշխարհ, նոր տպավորություններ եւ նոր իրականություններ, որոնք ես կարծում եմ, որ նաեւ դուք եք ինչ որտեղ ձեր մեջ կիսում։ Ձեզ հետ Հրաչ Խաչատրյաններ, գրադարանը, բաժանորդագրվեք, կիսվեք եւ մեկնաբանեք։ Շնորհակալություն։